Yes, I thought, I stare him, որովհետև անհնարին է արդեն նստել տանը համակարգչի առջև նոյեմբեր 9-ի լույս 10-ի գիշերը մեզ բոլորիս շանթահարած լուրը լսելուց հետո այդ օրվանից, երբ գրվեց մեր պատմության սև էջերից մեկը, ես որոշեցի դուրս գալ տանից, որպեսզի լսեմ, մտքեր փոխանակեմ իմ հայրենակիցների հետ։ Այսօր ես փնտրում եմ մեր մտավորականների մեր ժողովրդի ճակատագրով մտահոգ մարդկանց հետ։ Ես այսօր պետք է ցավով ասեմ, որ որպեսի մենք 100 տարի հետո այսօր չերքենք, ես բանդուղթ եմ, ճամփաներին ծանոթ չեմ, քույրիկ ասա, որն է ճամփեն բինգյոլի, որպեսի այսօր եւ մեր զավակները չերքեն, ես բանդուղթ եմ, այս տեղերին ծանոթ չեմ, քույրիկ ասա, որն է ճամփան Շուշի։ Մենք այսօր պետք է փորձենք համախմբվել եւ ելք փնտրել այս իրավիճակից։ Ես երբեք իմ կյանքի ողջ ընթացքում չեմ եղել այս չափ խապված, մոլորված, որովհետև մեզ 45 օր շարունակ հավատացնում էին, վստահեցնում էին, որ մենք հաղթելու ենք, որ մենք արդեն հաղթել ենք, որ մենք անպարտելի ենք, եւ մեր թիկունքից այսպիսի որոշում տեղի է ունեցել պետական մեծամասշտաբ դավաճանություն։ Մենք պետք է փորձենք ելք գտնել այս դժվարին իրավիճակից, որը մեզ ֆիզիկապես եւ հոգեպես փլուզել է։